Բարև ձեզ։ Այսօրվա դասին մենք ուսումնասիրենք բազմություններում բազմության կարգը կամ այլ կերպ ասած բազմության տարրերի քանակը, քանակական առնչությունները բազմություններում եւ բազմությունների դեկարտյան արտադրյալը։ Մենք մեր դասերի ընթացքում խոսել ենք բազմությունների մասին, սահմանել ենք որոշակի գործողություններ բազմությունների հետ, դիտարկել ենք որոշակի օրինակներ։ Պետք է ուսումնասիրենք բազմության տարրերի քանակությունը եւ ինչպես են փոխվում այդ տարրերը, այդ տարրերի քանակությունը երկու բազմությունների միավորման, հատման, տարբերության եւ երկուսից ավել բազմությունների վրա սահմանված այդ գործողությունների ժամանակ։ Ենթադրենք ունենք A բազմություն։ A բազմության իր միմյանցից տարբեր տարերի քանակը կկոչվի A-ի կարգ եւ կնշանակվի հետեւյալ սիմվոլով։ Սա ասելով կհասկանանք A բազմության իրարից տարբեր A-երի տարերի քանակը։ Եթե մեր A բազմության մեջ մտնում են հետևյալ երկու կամ մի քանի սիմվոլները կարող են մտնել այս դեպքում մեր մոդուլան հավասար կլինի 1, 2, 3, 4, 5, 5-ի այսինքն A բազմության մեջ իրարից տարբեր տարերի քանակը հավասար էր 5-ի Փորձենք հասկանալ, երբ որ ունենք A եւ B բազմություններ, A բազմությունը կարող ենք թողել նույնը եւ B բազմությունը բաղկացած է A, B եւ C փոքրատառերից։ Դիտարկում ենք A միավորած B-ն, A միավորած B բազմությունը։ Այս դեպքում կունենանք բնականաբար մեր մոտ մոդուլ B-ն B բազմությունում գտնվող տարերի քանակներ, որը հավասար է 3-ի եւ A միավորած B կստացվի հիշենք միավորման սահմանումը, որ դա այդ բազմությանը պետք է պատկանեին բոլոր այն տարերը, որոնք կամ A-ից էին կամ B-ից։ Բացականչական նշան, հարցական, դոլարի նշանը եւ A, B, C թվերը։ A միավորած B բազմությունում ունեցանք թտար։ Եվ կարող ենք գրել, որ մոդուլ A միավորած B հավասար էր 8-ի։ Այստեղ պետք է նկատենք, որ A հատած B բազմությունը հավասար էր դատարկ բազմության։ Ունենք A-ից A-ն բազմությունների միավորում, հասկանանք ինչ նշանակություն ունի այս գրառումը A-ի հատած A-ին հավասար է դատարկ բազմություն, երբ ին հավասար չէ ժի, ին ու ժին փոխվում են, իսկ սա նշանակում է ին ժին փոխվում են 1-ից n։ Այսինքն կամայական երկուսի կամայական զույգ այս բազմություններից, եթե վերցնենք եւ հատենք, կստանանք դատարկ բազմություն, այլ կերպ ասած այս բազմությունները չունեն ընդհանուր տարեր։ Այս նշանակումը նաեւ գրականությունում կարելի է հանդիպել հետեւյալ ձևակերպումով. Ին հավասար է 1-ից n a-ի, որը սրան համարժեք նշանակում է։ Նմանատիպ նշանակում ունենք նաև բազմությունների հատման դեպքում, ենթադրենք ունենք b1 հատած b2 հատած bn։ Այս նշանակումը կարող ենք կրճատ գրառել հետևյալ կերպ, գրենք հատում ին հավասար է 1-ից n b-ի։ Ենթադրենք ունենք այս դեպքը։ Այս դեպքում, երբ որ տեղի ունի այս պայմանը, այսինքն բազմություններից կամայական երկուսը չունեն ընդհանուր տար, ապա արդյունքում ստացված հետևյալ բազմության կարգը որոշվում է այս բանաձևով, այսինքն մոդուլ, կարող ենք տվել մոդուլ A1 միավորած A2 միավորած AN-ը հավասար է մոդուլ A1 + մոդուլ A2 + մոդուլ AN։ Այս հատկությունը կոչվում է գումարման
ակշիոն։ Հատկությունը տեղի ուներ այն եւ միայն այն դեպքում, երբ կամայական երկուսը չունեին ընդհանուր տար։ Գումարի դեպքում կարող ենք կիրառել հետեւյալ նշանակումը. Եթե ունենք մոդուլ A1 plus մոդուլ A2 plus մոդուլ AN, կարող ենք կիրառել այս նշանը, նշանակումը կկարճացնենք գրել։ Կարդում ենք գումար in հավասար է 1-ից n մոդուլ a-ի։ Սա այս գրառման ավելի կարճ տարբերակն է։ Արդյունքում ունենում ենք, եթե մենք ունենք միավորում in հավասար է a 1-ից n a-ի, որտեղ a-ի հատած a ժին հավասար է դատարկ բազմություն, երբ in հավասար չէ ժին, ապա այս բազմության տարերի քանակը հավասար է գումար in հավասար է 1-ից n մոդուլ a i։ Զույգ առ զույգ հատում չունեցող բազմությունների միավորումը նշանակում է նաև ուղիղ այս սիմվոլով, եթե գրածը in հավասար է 1-ից n a i, այս դեպքում հասկանում ենք, որ a-երը միմյանց հետ հատում չունեն, այլ կերպ ասած տեղի ունի այս պայմանը։ Ենթադրենք ունենք a և b բազմություններ, a և b բազմություններ, հիշենք, որ կամայական a բազմություն կարելի էր ներկայացնել հետևյալ կերպ. A բազմությունը հավասար էր A հանած B միավորած A հատած B-ի հետ։ A հանած B միավորած A հատած B-ն հավասար էր հենց A բազմությանը։ Ինչպես գիտենք, A հանած B հատած A հատած B բազմությունը կամայական A-ի և B-ի համար հավասար է դատարկ բազմության։ Փորձենք հասկանալ դա գրաֆիկորեն։ A-ի մեջ պետք է A հանած B-ի մեջ մտնում էին բոլոր այն տարերը, որոնք A-ից էին, B-ից չէին, ըստ վերագծված մակերեսներ ստացվում A հատած B-ն հետևյալներ։ Բազմություններ ընդհանուր մասը։ Ինչպես տեսնում ենք, A և A հանած B և A հատած B բազմությունները այս դեպքում չունեն ընդհանուր տար, այլ կերպ ասած հատում է դատարկ բազմություններ։ Օգտվելով գումարման աքսիոմից կարող ենք պնդել, որ մոդուլ A-ն հավասար էր մոդուլ A հանած B գումարած մոդուլ A հատած, որտեղից A հանած B B-ի տարերի քանակը հավասար է A-ից, A-ի տարերի քանակից հանած A հատած B բազմության տարերի քանակը, ինչը եւ երևում էր, կարող ենք հասկանալ նաեւ գծապատկերի վրա, այսինքն այստեղ գտնվող տարերի քանակը հավասար է լինելու A բազմության տարերի քանակից հանած հատման տարերի քանակը։ Մասնավոր դեպքում կարող ենք հանդիպել այն դեպքին, երբ B-ն ենթաբազմություն է A-ում, եթե ունենք B-ն ենթաբազմություն է A-ում, ապա այդ դեպքում A հանած B-ի տարերի քանակը հավասար է ուղղակի A-ի տարերի քանակից հանած B-ի տարերի քանակ, քանի որ այդ դեպքում A հատած B բազմությունը, եթե ունենք A և B բազմություններ, A և B բազմություններ, եւ ունենք, որ B-ն ենթաբազմություն է A-ում, ապա A հատած B-ն հենց ինքը հավասար է լինելու B բազմությանը։ Այս մասում ունենալու ենք B հատած B, որը նույն B բազմություններ։ Դիտարկենք երկու բազմությունների սիմետրիկ տարբերությունը։
Բազմությունների սիմետրիկ տարբերությունը, A և B բազմությունների սիմետրիկ տարբերությունը սահմանված էր հետևյալ կանոնով. A միավորած B-ից հանում էինք A հատած B բազմությունը, որը և հավասար էր A հանած B-ն, մոդուլ չէր փակագից, միավորած B հանած A բազմության հետ, ակնհայտ է, որ A հանած B, A հանած B և B հանած A բազմությունների հատումը հավասար էր դատարկ բազմության, կարող ենք հասկանալ դա գծապատկերով, ունեինք եթե A և B բազմությունները, ստվերագծված մակերեսը A հանած B բազմություններ, A-ից հանած B մյուս կողմից ստվերագծված մակերեսը, B հանած A բազմություններ, այստեղ սպարզ է դառնում, որ այս երկու բազմությունները չունեն ուղղակի ընդհանուր կետեր կամ հատման կետերի բազմությունը դատարկ բազմություն է։ Օգտվելով այդ փաստից կարող ենք նշել, որ մոդուլ A և B բազմությունների սիմետրիկ տարբերությունը հավասար է A հանած B-ին գումարած B հանած A բազմության տարերի քանակը։ Վերադառնանք այստեղ, A հանած B-ի փոխարեն կարող ենք տեղադրել իր արտահայտությունը այս ձևակերպումով. Մոդուլ A սիմետրիկ տարբերություն B-ն հավասար է A A-ից հանած A հատած B գումարած մոդուլ B-ից հանած մոդուլ B հատած A-ն։ Ինչպես գիտենք, երկու բազմությունների հատումը տեղափոխելի գործողություն էր, դրանից հետևություն, որ A և B-ի սիմետրիկ տարբերության տարերի քանակը հավասար է A-ի տարերի քանակ գումարած B-ի տարերի քանակ հանած A հատած B-ի տարերի քանակ հանած B հատած A-ի տարերի քանակ, որոնք միմյանց հավասար են, այսինքն կարող ենք դրել երկու A հատած B-ն մոդուլով։ Կամայական A և B բազմությունների համար A միավորած B բազմությունը, A միավորած B բազմությունը կարող ենք ներկայացնել հետևյալ տեսքով, երբ որ A-ին միավորում ենք B-ից հանած A բազմությունը։ Փորձենք հասկանալ դրա գրաֆիկական մեկնաբանությունը։ Եթե ունենք A բազմությունը և ունենք B բազմությունը, A միավորած B-ն կունենան կապույտով ստվերագծված մակերեսը, ինչպես գիտենք, B հանած A-ի մեջ կստվերագծվեմ հետևյալ ուղղությամբ, մտնում են բոլոր այն տարերը, որոնք B-ից են A-ի շեն, հակառակ ուղղությամբ ստվերագծված մակերեսը, և A բազմությունը կստվերագծենք սպիտակով, A բազմությունը, որ այս բազմություններ միավորած այս մասի հետ, որը ամբողջությամբ A միավորած B բազմություններ, սակայն այստեղ երևում է նաև մի հանգամանք, որ A բազմությունը, եթե հատենք B հանած A բազմության հետ, մենք կունենանք դատարկ բազմություն։ Ուստի կարող ենք օգտվել գումարման աքսիոմից և կատարել հետևյալ գրառումը, որ մոդուլ A միավորած B-ն հավասար է մոդուլ A գումարած մոդուլ B հանած A։ Վերադառնանք այս բանաձևին և մոդուլ B հանած A-ի փոխարեն տեղադրենք իր արժեքը արտահայտած այս կերպ.
կունենանք մոդուլ A միավորած B հավասար է մոդուլ A գումարած մոդուլ B հանած մոդուլ A հատած B Փորձենք հասկանալ սրա գրաֆիկական արտահայտությունը այս բանաձևի Եթե ունենք մենք A բազմությունը եւ ունենք B բազմությունը գումարում ենք A բազմության տարերի քանակը եւ գումարում ենք B բազմության տարերի քանակը այս մասում գտնվող տարերը կրկնվում են ինչը պետք է տեղի չունենար քանի որ մենք դիտարկում ենք բազմության տարերի կարգը միմյանցից տարբեր տարերի քանակը դրա համար կրկնվողներից մեկը հանում ենք ընդհանուր քանակից, որպեսզի ունենանք հենց A միավորած B բազմության տարերի քանակը։ Ուսումնասիրենք երկու բազմությունների դեկարտյան արտադրյալը եւ համապատասխանություն կստեղծենք երկու բազմությունների մեջ։ Անցած ժամին ուսումնասիրել ենք որոշակի գործողություններ, որոնք սահմանված են բազմությունների վրա, դրանցից էր միավորումը, հատումը, տարբերությունը, երկու բազմությունների սիմետրիկ տարբերությունը, գաղափարն կազմի ենթաբազմության մասին։ Այս ժամին կուսումնասիրենք երկու բազմությունների դեկարտյան արտադրյալը եւ որի միջոցով համապատասխանություն կստեղծենք երկու բազմությունների մեջ։ Դիցուք ունենք A եւ B բազմություններ։ Հետևյալ սիմվոլով կնշանակենք A եւ B բազմությունների դեկարտյան արտադրյալը։ Արդյունքում կունենանք այս բազմությունը, փորձենք բացատրել հետևյալ գրառումը։ A անգամ B կամ A եւ B-ի դեկարտյան արտադրյալը դա կարգավորված զույգերի բազմությունն է։ Հիմա կհասկանանք ինչ է նշանակում կարգավորված զույգերի բազմություն եւ ինչ նշանակություն ունի այդտեղ կարգավորված բառը։ Որտեղից առաջինը պատկանում է A բազմությանը, երկրորդը պատկանում է B բազմությանը։ Այսինքն կարգավորված բառը նշանակում է, որ AB զույգը հավասար չի ընդհանուր դեպքում BA զույգին։ Փորձենք սահմանել երկու զույգերի հավասարությունը, եթե ունենք A B հավասար է C D-ին, այստեղից բխում է, որ A-ն հավասար է C եւ B-ն հավասար է D։ Եթե այս պայմանները տեղի չունեն, A B-ն հավասար չի C D-ին։ Այսինքն, եթե A-ն ու B-ն տարբերվում են իրարից, A-B-ն հավասար չի B-A-ին։ Այս հավասարության սահմանումից բխում է, որ ընդհանուր դեպքում A անգամ B բազմությունը հավասար չի B անգամ A բազմությանը։ Եվ եթե A անգամ B-ն հավասար է B անգամ A-ին, այս փաստից բխում է, որ B բազմությունը հավասար է A բազմությանը։ Նշենք եւս մի անգամ, թե երբ էին երկու բազմություններ համարվում հավասար, A եւ B բազմությունները համարվում էին հավասար, եթե A-ն ենթաբազմություն էր B-ում, ենթաբազմության նշանն էր, եւ B-ն ենթաբազմություն էր A բազմությունում։ Երկու բազմություններ կհամարվեին հավասար, եթե տեղի ուներ այս պայմանը։ Այս պայմանը հակառակ դեպքում A-ն հավասար չէր B բազմությանը։ Այս դեպքում հասկանալի էր, որ երկու բազմությունների դեկարտյան արտադրյալը տեղափոխելի չի կարելի համարել։ Դիտարկենք որևէ երկու վերջավոր բազմությունների դեկարտյան արտադրյալը։ Ենթադրենք ունենք A բազմությունը եւ A բազմության տարերն են, ասենք A, B եւ C տարերը։ Եվ ունենք B բազմությունը, B բազմության տարերն են 2, 5, 7 թվերը։ Փորձենք ստանանք A անգամ B-ն։ Ինչպես արդեն նշվեց, A անգամ B բազմությունը, A անգամ B բազմությունը հավասար է հետևյալ բազմությանը։ Այս անգամ կգրառենք X-ով Y-ով, որպեսզի չշփոթենք։ X-ը պատկանում է A, Y-ը պատկանում է B։
Բոլոր հնարավոր կարգավորված ուղիների բազմությունը, որտեղից առաջինը պատկանում էր A-ին եւ երկրորդը պատկանում էր B-ին։ Բազմության մեջ կմտնեն A, 2, Այստեղ կարևոր է հասկանալ, որ զույգը այս մի տարե, որը պատկանում է A անգամ B բազմությանը։ Հաջորդ տարը բազմությունում կստացվի A5-ը, հետո A7, B2-ը, B5-ը, B7-ը, C2-ը, C5-ը, C7-ը, կգրառենք այս մասից, կփակենք բազմությունը։ Այսինքն A անգամ B-ի տարերը ստացանք բոլոր հնարավոր կարգավորված զույգերը, որոնցից առաջինը A-ից էր եւ երկրորդը B-ից։ Այս օրինակում կարող ենք նայել դիտարկել B անգամ A-ն, B անգամ A բազմությունը, որպեսզի համոզվենք, որ A անգամ B-ն ընդհանուր դեպքում հավասար չի B անգամ A-ին։ Այս դեպքում կունենանք բոլոր հնարավոր կարգավորված զույգերը, որտեղից առաջինը պետք է պատկաներ B-ին, երկրորդը պետք է պատկաներ A-ին, այսինքն կունենանք 2A։ Մյուս դեպքում կունենանք 2B-ն, կունենանք 2C-ն, կունենանք 5A-ն, 5B-ն, 5C-ն, 7A-ն, 7B-ն, 7C-ն։ Այստեղ ունեցանք B անգամ A-ն, կամ B-ի եւ A-ի բազմությունների թեկարձյան արտադրյալը, եւ այստեղից ակնհայտ է, որ տարերը հավասար չեն A անգամ B-ի եւ B անգամ A-ի տարերը հավասար չեն, քանի որ նախապես սահմանել էին կարգավորված զույգերի հավասարության գաղափարը։ Դիտարկենք հետեւյալ դեպքը, որ A2-ը հավասար չի 2A-ին, քանի որ պետք է շփոթել էլի այս երկու հասկացողությունը, քանի որ որպեսի A2-ը հավասար լիներ 2A-ին, A-ն պետք է հավասար լիներ 2-ին եւ 2-ը պետք է հավասար լիներ A-ին։ Կարգավորված բառը ունի առանցքային նշանակություն այս դեպքում։ Դեկարտյան արտադրյալի սահմանումից անմիջապես փոխում է մի քանի հատկություններ, ինչպես նաեւ կդիտարկենք դեկարտյան արտադրյալի կապը բազմությունների միավորում, հատում եւ տարբերություն գործողությունների հետ։ Ամենապարզագույն հատկությունը դա այն էր, որ կամայական բազմության դեկարտյան արտադրյալը դատարկ բազմության հետ հավասար է եւ աչից եւ սախից ընդ որում։ Հատկությունը փոխում է անմիջապես սահմանումից, օգտվում ենք դատարկ բազմության սահմանումից նաեւ, քանի որ դատարկ բազմությունը չեր պարունակում ոչ մի տար, ստացված բազմությունը պետք է լիներ այն կարգավորված զույգերի բազմությունը, որոնցից առաջին A-ից էր երկրորդը դատարկից, քանի որ դատարկում չկար տարեր, ունեմ են չունենք այդպիսի կարգավորված զույգեր, նույնը երկրորդ դեպքում։ Դիտարկենք հետևյալը, երբ A-ն բազմապատկում ենք B միավորած C-ի հետ, արդյունքում այս կունենանք հետևյալ հատկությունը, որ ստացված դեկարտյան արտադրյալը հավասար է A անգամ B-ի դեկարտյան արտադրյալը միավորած A-ի եւ C-ի դեկարտյան արտադրյալի հետ։ Գործողությունը տեղի ունի նաեւ այն ժամանակ, երբ որ բազմապատկում ենք A բազմությունը B միավորած C-ի հետ աչքից։ Այս դեպքում կունենանք հավասար է B-ի եւ A-ի դեկարտյան արտադրյալը միավորած C-ի եւ A-ի դեկարտյան արտադրյալի հետ։ Այսինքն դեկարտյան արտադրյալը բաշխական էր միավորում գործողության նկատմամբ։ Դեկարտյան արտադրյալը բաշխական է նաեւ հատում գործողության նկատմամբ։ Եվ ունենք B հատած C-ն բազմապատկած A-ի հետ, երբ A-ն գտնվում էր աջ մասում, հավասար է B-ի եւ A-ի դեկարտյան արտադրյալը հատած C-ի եւ A-ի դեկարտյան արտադրյալի հետ։ Նմանատիպ հատկության բավարարում է նաև տարբերությունը, այսինքն եթե մենք A-ն
բազմապատկում են բ հանած ց-ի հետ, սա հավասար է ա անգամ բ-ից հանած ա անգամ ց-ն։ Այս հատկությունը տեղի ունի նաև այն ժամանակ, երբ բ հանած ց բազմությանը ան բազմապատկած է աջից, այսինքն ունենք բ մինուս ց-ի և այի դեկարդյանը արտադրյալը։ Այս դեպքում սա հավասար կլինի բ-ի և այի դեկարդյան արտադրյալից հանած ց-ի և այի դեկարդյան արտադրյալը։ Ամենընդհանրացնելով կունենանք, որ դեկարդյան արտադրյալ գործողությունը բաշխական է միավորում, հատում և տարբերություն գործողությունների նկատմամբ, որոնք սահմանված էր բազմությունների վրա։ Եթե ունենք A, B, C և D բազմություններ և դիտարկենք հետևյալը, որ ունենք A հատած B-ն, A հատած B-ի դեկարդյան արտադրյալը C հատած D-ի հետ, արդյունքում ստացվում է, որ սա հավասար է A հատած C-ի դեկարդյան արտադրյալը B հատած D բազմության հետ։ Հատկությունը կոչվում է երկհամաչափության հատկություն, երկհամաչափության հատկություն, անգլերեն տարբերակը բիսիմետրիա։ Եթե ունենք A հատած B բազմապատկած C հատած D-ի հետ, կամ A հատած B բազմության դեկարդյան արտադրյալը C հատած D բազմության հետ, պարզվում է, որ տեղի ունի հետևյալ հատկությունը, որ ստացված բազմությունը հավասար է A անգամ C-ի դեկարդյան արտադրյալը հատած B անգամ D-ի հետ։ Հատկությունը կոչվում է երկհամաչափության հատկություն կամ բիսիմետրիայի հատկություն։ Դիտարկենք մի քանի օրինակներ և համոզվենք, որ դեկարդյան արտադրյալը բավարարում է վերնշված հատկություններին։ Ենթադրենք ունենք A, B և C բազմություններ։ A բազմությունը բաղկացած է A, B, A, B և G տարրերից, B բազմությունը բաղկացած է A, B, C տարրերից և C բազմությունը բաղկացած է, ենթադրենք, A, C և D տարրերից։ Ստուգենք արդյոք, եթե A-ն այդ դեկարդյան արտադրյալը B միավորած C-ի հետ հավասար է A, B-ի A անգամ B-ն միավորած A անգամ C բազմության հետ։ A-ն ունենք, դիտարկենք B միավորած C-ն, B միավորած C-ն, վերհիշենք ևս մի անգամ միավորման սահմանումը, միավորման տարերը պետք է պատկանեին բազմություններից որևէ մեկի։ Եվ հիշենք, որ վերջավոր բազմություններում տարը պետք է կրկնվեր մեկ անգամ, B միավորած C-ն կստացվի A, B, C, D տարերից բաղկացած բազմություն։ Եթե դիտարկում ենք A-ի դեկարդյան արտադրյալը B միավորած C-ի հետ, պետք է ստանանք բոլոր հնարավոր կարգավորված զույգերը, որոնցից առաջինը պատկանում են A բազմությանը, երկրորդը պատկանում են B միավորած C բազմությանը։ Այս դեպքում կունենանք հայերեն A, A, կունենանք մյուս տարը A, B, A, C, մեր մոտ մյուս տարը կստացվի, շարունակենք այս մասից, A, D, B, A, հայերեն B և անգլերեն B, կունենանք B և C, կունենանք B
Դե մյուս տարը կստացվի մեր մոտ գ ատարը, կունենանք գ բ գ ց տարը կունենանք եւ վերջինը կստացվի գ դ զույգ։ Դիտարկենք այս բազմությունը, հետո կդիտարկենք ա անգամ ց բազմությունը եւ կնայենք միավորումը, կտեսնենք արդյունք հավասարը արդյոք այս բազմությանը, ա անգամ բ բազմությունը, փորձենք տեղավորել այս մասից, ա անգամ բ հավասար կլինի, ա անգամ բ պետք է լիներ բոլոր այն կարգավորված զույգերը, որոնցից առաջինը A-ից էր եւ երկրորդը B-ից, կունենանք A A A B եւ A C զույգերից բաղկացած բազմությունը հաջորդ դեպքում B A B B B C շարունակենք, կունենանք G A կունենանք G B եւ կունենանք G C տարերից զույգերից բաղկացած բազմություն։ Դիտարկենք նաև անգամ ցե բազմությունը։ A-ի եւ C-ի դեկարտյան արտադրյալը, արդեն գիտենք, որ դեկարտյան արտադրյալը կարգավորված զույգերի բազմություններ, որոնցից առաջինը պետք է պատկաներ A բազմությանը եւ երկրորդը պետք է պատկաներ C բազմությանը։ Արդյունքում կունենանք A A զույգը, կունենանք A C զույգը, կունենանք A D զույգը, մյուսը B A զույգը կունենանք, B C զույգը կունենանք, կունենանք B D զույգը, կունենանք G A զույգը, G C զույգը եւ G D զույգը։ Այստեղ ունեցանք A անգամ C դեկարտյան A եւ C դեկարտյան արտադրյալը, իսկ ներքևում ունենք A-ի եւ B-ի դեկարտյան արտադրյալը, վերցնենք այս երկուսի միավորումը, A անգամ B-ում կնշեմ այն տարերը, որոնք չեն պատկանում A անգամ C-ին, դրանք ստացվելու են բոլոր այն տարերը, որոնց մեջ մասնակցություն ունի B տարը, այսինքն սա A B զույգը եւ G B զույգը, գ բ զույգը։ Եթե այս տարերը ներառենք, այսինքն արդյունքում ստացված բազմությունը, այս բազմությունը կստացվի այս բոլոր տարերը ներառված, նաև որոնց ավելանում են նաև AB, BB եւ GB զույգերը։ Իսկ ինչպես տեսնում ենք, այդ միավորման արդյունքում ստացված բազմությունը հավասար կլինի մեր այս բազմությանը։ Մնացած հատկություններում կարող եք համոզվել ինքնուրույն։ Գիտենք ունենք A-ի B բազմություններ, ունենք A-ի եւ B-ի դեկարտյան արտադրյալը, ալֆան, որը ենթաբազմություն է A-ի եւ B-ի դեկարտյան արտադրյալում, կկոչվի A-ի եւ B-ի վրա որոշված հարաբերություն,
Այս դեպքում կասենք ալֆան հարաբերություն։ Հետագայում ավելի խորը կհասկանանք, թե ինչի համար ենք ալֆային անվանել հենց հարաբերություն։ Ինչպես նաև բազմությունների դեկարտյան արտադրյալը կարող է սահմանված լինել նույն բազմության մեջ։ Ինչ է նշանակում դա, այսինքն կարող ենք դիտարկել A անգամ A բազմությունը։ Այստեղ կունենանք A-ից բոլոր հնարավոր կարգավորված զույգերի բազմությունը։ Եթե ալֆան, որը գրառվում է նաև A քառակուսի տեսքով, եթե ալֆան ենթաբազմություն է A անգամ A-ում, այս դեպքում A-ն կոչվի, ալֆան կոչվի հարաբերություն որոշված A բազմությունում կամ A բազմության մեջ։ Այս դեպքում ունենք ալֆան հարաբերություններ որոշված A-ի եւ B-ի վրա։ Ենթադրենք ունենք ալֆա հարաբերություն որոշված A-ի եւ B-ի վրա, որպեսզի մենք գրառենք, որ A տարը, որը պատկանում է A-ին եւ B տարը, որը պատկանում է B-ին, իրար հետ գտնվում են ալֆա հարաբերության մեջ, գրականությունում հանդիպում է մի քանի տեսակի նշանակումներ, որոնցից կարող ենք գրառել հետևյալը, որ A B-ն պատկանում է ալֆա։ Ինչպես նաև կարող է լինել A ալֆա B, այս դեպքում կհասկանանք, որ A բազմության A տարը ալֆա հարաբերության մեջ է B բազմության B տարին։ Կդիտարկենք կիրառական օրինակներ, կդիտարկենք այնպիսի օրինակներ, որոնք վերաբերվում են մաթեմատիկային եւ որոնք մաթեմատիկայից դուրս են։ Մաթեմատիկայի դպրոցական դասընթացում հաճախ է կիրառվում հետևյալ նշանը, որին մենք անվանել ենք հավասար։ Դպրոցում կիրառվում էր այս նշանակումը, եթե օրինակի համար երկու թվեր հավասար էին միմյանց։ Այս դեպքում A եւ B-ն դիտարկենք որպես թվեր։ Կարդում էինք A-ն հավասար է B-ին։ Այսինքն A եւ B-ն իրար հետ գտնվում էին այս հարաբերության մեջ։ Կարող ենք դիտարկել օրինակներ մեր առօրյայից։ Ենթադրենք ունենք A բազմություն, A-ով կնշանակենք աղջիկների բազմություն։ Եվ B-ով կնշանակենք տղաների բազմություն։ A անգամ B-ն կստացվեր կարգավորված զույգերի բազմություն, որոնցից առաջինը պետք է լիներ աղջիկ, երկրորդը տղա։ Ընդ որում բոլոր հնարավոր զույգերը։ Առանձնացնենք կամ սահմանենք ալֆա հարաբերություն։ A ալֆա B, ալֆա հարաբերությունը նշանակենք քույրն է, այս դեպքում կկարդանք A-ն B-ի քույրն է։ Կամ կարելի է կիրառել նաև հետևյալը, որ A B-ն պատկանում է ալֆային։ Այստեղ ունենք էլի նույն նշանակությունը, նշանակումը կկարդանք A B-ն պատկանում է ալֆային, նշանակում է A-ն B-ի քույրն է։ Այսինքն ալֆա բազմության մեջ բնականաբար ալֆան կլինի ենթաբազմություն A անգամ B-ում, եւ ալֆայի մեջ կմտնեն բոլոր այն զույգերը, աղջիկ տղա զույգերը, որտեղ առաջինը երկրորդի քույրը կլինի։ Ինչպես արդեն նշեցի, հարաբերությունը կարող է որոշված լինել հենց A բազմության մեջ, այսինքն ալֆան կարող է ենթաբազմություն լինել A անգամ A-ում։ Ենթադրենք ունենք այդ դեպքը, երբ ալֆան ենթաբազմություն է A անգամ A-ում։ Հարաբերությունը կկոչվի համարժեքություն, եթե բավարարում է հետևյալ 3 պայմաններին. X X-ը պատկանում է ալֆա, կամայական X-ը պատկանում է A-ի համար։ Պայմանները սկզբնական մասում կարող են անհասկանալի թվալ, կփորձենք մեկնաբանել, մանրամասնել ավելի պարզ դարձնելու համար։ Առաջի պայմանը կոչվում է ռեֆլեքսիվություն, հայերեն տարբերակը առինքնություն։ Երկրորդ, եթե X, Y-ը պատկանում է ալֆային, սրանից պետք է հետևի, որ Y, X-ը
Եվս պատկանում է ալֆային։ Այս պայմանը կոչվում է կամայական X, Y-ը պատկանում է A տարի համար։ Պայմանը կոչվում է սիմետրիկություն։ Երրորդ։ Եթե X, Y-ը պատկանում է ալֆային, եւ ունենք որ Y, Z-ը, Y, Z-ը եւս պատկանում է ալֆային, ապա պետք է, այս երկուսից պետք է հետևի, որ X, Z նույնպես պատկանում է ալֆային, կամայական X, Y, Z-ը պատկանում է A բազմության դեպքում, պայմանը կոչվում է, երրորդ պայմանը կոչվում է տրանզիտիվություն, այսինքն A բազմության մեջ որոշված ալֆա հարաբերությունը կոչվի համարժեքություն, եթե այն բավարարում է ռեֆլեքսիվության, սիմետրիկության եւ տրանզիտիվության պայմաններին։ Համարժեքության հարաբերությունը դիտարկենք մեզ ծանոթ արդեն հավասարի հարաբերությունը։ A, B, C թվեր, որոնք կամայական թվեր են, ունենք որ դե բնականաբար առաջի պայմանը XX-ը պատկանում է ալֆա, գրառումը կարող ենք հանդիպել նաեւ հետեւյալ գրառմանը, որ A-ն պատկանում է հավասարը, քանի որ հավասար են եւս հարաբերության օրինակեր։ Գրառումը կարճացնելու համար կկատարենք հետեւյալը, որ A-ն հավասար է A-ի, բնականաբար կամայական թիվ հավասար է հենց ինքը իրեն։ Եթե ունենք A-ն հավասար է B, այս փաստից հետևում է, որ B-ն հավասար է A-ին։ Եվ եթե ունենք, որ A-ն հավասար է B, եւ ունենք B-ն հավասար է C, այս երկուսից հետևում է, որ A-ն հավասար է C-ի։ Այսինքն հավասար է հարաբերությունը, որին արդեն մենք ծանոթ ենք, բավարարում է ռեֆլեքսիվության, սիմետրիկության եւ տրանզիտիվության պայմաններին։ Ունենք, որ հավասար է հարաբերությունը համարժեքության հարաբերությունը։ Գրականությունում համարժեքության հարաբերությունը շատ հաճախ գրառվում է նաև հետևյալ նշանով։ Այստեղ ունենք համարժեքություն, եւ եթե ունենք ալֆան համարժեքության հարաբերություններ եւ XY-ը, X, Y զույգը պատկանում է ալֆային, այս նշանակումը կիրառելով կարող ենք ասել, որ X-ը համարժեք է Y-ին։ Սրա փոխարեն գրառում ենք հետևյալ կերպ։ Այդ դեպքում մեր վերանշված 3 պայմանները կունենան հետևյալ տեսքը։ Առաջին պայմանը, որին անվանել ենք ռեֆլեքսիվություն կամ առընկնություն, կստացվի X-ը համարժեք է X-ին, կամայական X-ը պատկանում է A-ի դեպքում։ Սիմետրիկության պայմանը կստացվի X-ը համարժեք է Y-ից, բխում է, որ Y-ը համարժեք է X-ին, ցանկացած X, Y-ը պատկանում են A-ի համար, եւ երրորդ պայմանը կստացվի X-ը համարժեք է Y, եւ Y-ը համարժեք է Z-ից, կփխի, այս երկուսից միաժամանակ կփխի, որ X-ը համարժեք է Z-ին, ցանկացած X, Y, Z-ը պատկանում են A-ի դեպքում։ Երեք պայմանները կստանան հետևյալ տեսքը, ինչպես արդեն այս նշանակումից երևում է, հավասար է հարաբերությունը, համարժեքության հարաբերությունը, այսինքն եթե X-ը կամայական X հավասար է X-ին, եւ եթե X-ը հավասար է Y-ին, տրանսփխում է, որ Y-ը հավասար է X-ին, եւ եթե ունենք X-ը հավասար է Y, Y-ը հավասար է Z, տրանսփխում է, որ X-ը հավասար է Z-ի։ Թվային բազմությունների հետ ճանոթանալու ժամանակ ավելի պատկերավոր կծանոթանանք համարժեքության հարաբերությանը։ Եթե ունենք A բազմության վրա որոշված համարժեքության հարաբերություն, այսինքն ունենք ալֆա, որը ենթաբազմություն է A հանգամայում կամ A քառակուսիում, եւ այդ ալֆան բաղկացած է բոլոր, այս մասից գրառենք, ալֆան ենթաբազմություն է A
անգամ այում եւ ալֆան հետեւյալ բազմությունն է։ Այսինքն ալֆա բազմության մեջ մտնում են բոլոր x x տեսքի զույգերը, որտեղ x-ը պատկանում է a-ին։ Հետևաբար, եթե ընտրենք այս տեսքի զույգերը, այս հարաբերությունը կստացվի համարժեքության հարաբերություն, որին մենք կանվանենք զրոյական համարժեքություն։ Հիշենք եւս մի անգամ ենթաբազմության սահմանումը։ Բենք գոշվերայի համար ենթաբազմություն, եթե b-ի կամայական տար պատկանում էր a-ին, եւ հիշենք, որ կամայական բազմություն ուներ երկու ոչ սեփական ենթաբազմություններ, դրանցից առաջինը դատարկն էր եւ երկրորդը հենց ինքը բազմությունն է։ Այսինքն մենք այստեղ a անգամայի համար ենթաբազմությունը հենց ինքը a անգամ a-ն։ Եվ եթե վերցնենք ամբողջությամբ a-ի դեկարտյան արտադրյալը կամ a-քառակուսի բազմությունը, այդ դեպքում կունենանք եւս համարժեքության հարաբերություն, իսկ այդ համարժեքությունը a անգամ a-ն հենց կկոչվի միավոր համարժեքություն։ Անցնենք մյուս հատվածին, արտապատկերումներ, փորձենք սահմանել, թե որոնք են արտապատկերումները։ Շատ հաճախ խնդիր է առաջանում կապեր ստեղծել երկու բազմությունների միջև։ Կդիտարկենք օրինակներ, որպեսզի ավելի պատկերավոր լինի արտապատկերում հասկացողությունը։ Ենթադրենք, ունենք A բազմություն, որտեղ գտնվում են որոշակի քանակությամբ նապաստակներ։ Ունենք նապաստակների բազմություն եւ ունենք B բազմություն։ B բազմությունում գտնվում են ինչ-որ վանդակներ։ Եթե ունենք որոշակի օրենք, F օրենք, որ A բազմության տարերին, A բազմության բոլոր տարերին համապատասխանեցնում է B բազմությունից ինչ-որ տարեր, կասենք, որ ունենք արտապատկերում A բազմությունից B բազմություն։ Եվ կնշանակենք հետևյալ կերպ։ Այսինքն F-ը արտապատկերում է A-ից դեպի B։ Ըստ էությամբ ստացվում է, որ A բազմությունում գտնվող կամայական տարի, որոնք նապաստակներ են, պետք է համապատասխանեցնենք որևէ վանդակ F օրենքով։ Ընդ որում A բազմության բոլոր տարերը պետք է ունենան այստեղ B-ում, այս դեպքում մեր բոլոր նապաստակները պետք է ունենան B-ում ինչ-որ վանդակներ։ Հիմա փորձենք հասկանանք արդեն վերջավոր բազմությունների վրա։ Ունենք այում, էլի մեր նապաստակների բազմությունն է վերջավոր, ասենք 3 հատ նապաստակ կամ 5 հատ նապաստակ, կհամարակալենք նապաստակ 1, նապաստակ 2, նապաստակը, երրորդ նապաստակը, եւ ունենք 4 նապաստակ, 4-րդ նապաստակ։ B-ում մեր վանդակների բազմություններ, այստեղ ունենք առաջի վանդակը, երկրորդ վանդակը, ասենք թե ունենք 3 վանդակ, 3 վանդակ։ Հիմա փորձենք արտապատկերել, արտապատկերում իրականացնել A բազմությունից B բազմություն։ Դա նշանակում է, որ A բազմության կամայական տարի համապատասխանեցնել B բազմությունից ինչ-որ տար։ Այսինքն կարող ենք դիտարկել հետևյալը, կգրառենք այս կերպ. Առաջի վանդակում թող լինի մեր, ասենք թե երկրորդ նապաստակը, այս ստեք ինդեքսավորենք առաջի վանդակը, երկրորդ վանդակում կարող է լինել մեր երրորդ նապաստակը, երրորդ վանդակում պետք է լինեն մեր առաջի եւ չորրորդ նապաստակները, առաջի եւ չորրորդ նապաստակները։ Մի փոքր նեղվս կլինի, բայց ոչինչ։ Լավ, այս դեպքում ունեցանք արտապատկերում A-ից B հետեւյալ օրենքով։ Օրենքը F օրենքը հետեւյալն էր, որ երկրորդ նապաստակին համապատասխանեցրեցինք առաջի վանդակը, երրորդին երկրորդը, առաջինի եւ չորրորդին երրորդ վանդակը։ Իհարկե կարելի է օրենքը փոխել,
Օրինակի համար առաջինին համապատասխանեցնել առաջինը, երկրորդին, երկրորդը, երրորդին ու չորրորդին, երրորդ վանդակը։ Կարևոր նշանակություն ունի այն փաստը, որ Ա բազմությունում չպետք է գոյություն ունենան այնպիսի տարրեր, որոնք չունեն Բ բազմությունում իրենց համապատասխան տարրը, անկախ նրանից, թե Ան ինչ բազմություն է։ Իսկ Բ բազմությունում կարող են լինել նաև բաց տարրեր, օրինակի համար կարող ենք արտապատկերումը կատարել հետևյալ օրենքով, երբ որ առաջինին ու երկրորդին համապատասխանեցնենք առաջի վանդակը, երրորդին եւ չորրորդին երկրորդ վանդակը, երրորդ վանդակը կարող է նաեւ մնալ բաց։ Այդ դեպքում էլի կունենայինք A-ից B արտապատկերում։ Եթե ունենք հետեւյալ օրենքով արտապատկերում A բազմությունից դեպի B բազմություն, այսինքն մեր օրենքը, F օրենքը, այս օրենքն է, ապա B բազմության տարերին, B-ի տարերը կկոչվեն պատկերներ, A-ի տարերը նախապատկերներ։ Որպեսզի F-ը լինի արտապատկերում, կարևոր է մի հանգամանք եւս, շատ կարևոր հանգամանք։ Ինչպես նկատեցինք, այստեղ յուրաքանչյուր նապաստակի համապատասխանեցվում էր մեկ վանդակ։ Նույնիսկ երրորդ դեպքում եւ առաջին նապաստակին համապատասխանեցվում մեկ վանդակ եւ չորրորդ նապաստակին մի վանդակ։ Դա շատ կարևոր հանգամանք է, որպեսզի ունենանք արտապատկերում, այսինքն կամայական նախապատկեր կամ A բազմության կամայական տար պետք է B բազմությունում ունենա ընդամենը մի պատկեր, կամ որ նույնն է, A բազմության կամայական տարին պետք է համապատասխանեսվի B-ից մեկ տար։ B բազմության տարերը, ինչպես արդեն նկատեցին, կարող են ունենալ մեկից ավելի նախապատկերներ։ Դասընթացի շրջանակում կդիտարկենք այնպիսի օրինակներ, երբ B բազմության տարերը ունեն անթիվ քանակությամբ նախապատկերներ, բայց A բազմության տարերը չպետք է ունենան մեկից ավել պատկերներ, եթե ունենք արտապատկերում։ Ենթադրենք ունենք A բազմություն, որի տարերը X-եր են, ինչ որ X1, X2 կարող են լինել, այստեղ գտնվում են որոշակի քանակությամբ կետեր, եւ ունենք B բազմություն, որտեղ ինչ որ Y-ներ են։ Ունենք F արտապատկերում A-ից B, այսինքն F օրենքով համապատասխանություն ենք ստեղծում A-ի և B-ի տարերի միջև։ Նշանակում է, որ այստեղ գտնվող յուրաքանչյուր տարին համապատասխանեսվում է B-ից ինչ-որ տար։ Եթե սա X1-ն էր, այստեղ կունենանք ինչ-որ Y1, X2-ին համապատասխանեսվում է որևէ Y2 տար։ Կարող է լինել նաև այս համապատասխանությունը, որ B-ում գտնվող երկու, այստեղ ունենք ինչ-որ X1 եւ X3 տարերը ունենան նույն պատկերները։ Այս դեպքում F-ը կրկին արտապատկերում է, սակայն որպեսզի F-ը լինի արտապատկերում, օրինակի համար C եւ D բազմությունների մեջ, C եւ D բազմությունների մեջ ունենք C-ի տարերը, X-եր եւ D-ի տարերը նշանակենք էլի Y-ներով, ապա Ֆի կարելի է նշանակել, որպեսզի Ֆին լինի արտապատկերում, ինչպես արդեն նշեցինք, C-ի կամայական տարին պետք է համապատասխանեսվի D-ից ինչ որ տար։ Ենթադրենք Ֆին կատարում է հետևյալ համապատասխանությունը, այսինքն X1-ին համապատասխանեցնում է ինչ որ Y1 եւ Y2, այս դեպքում Ֆին չի համարվում արտապատկերում, քանի որ չի բավարարում արտապատկերման սահմանը։ Եթե վերադառնանք մեր նապաստակների եւ վանդակների օրինակին, երկու նապաստակը կարող էին գտնվել մեկ վանդակում, բայց մի նապաստակը չէր կարող գտնվել երկու վանդակում։ Եթե ինչ որ հրաշքով մի նապաստակը գտնվում էր երկու վանդակում, այդ ժամանակ չունեինք արտապատկերում նապաստակների բազմությունից դեպի վանդակների բազմություն։ Փորձենք տալ արտապատկերման սահմանումը այս դասի ընթացքում մեր ստացած գիտելիքներով։ Դիտարկենք արտապատկերում երկու վերջավոր բազմությունների միջև, փորձենք սահմանել արտապատկերումը հարաբերությունների միջոցով։ Ենթադրենք ունենք A բազմություն, A-ի տարերը A, B եւ C փոքրատար տարերն են, եւ ունենք B բազմություն,
Բեյի տարերը կարող են լինել երկու պայմանական հինգ թվերը։ Դիտարկենք A և B-ի դեկարտյան արտադրյալը։ A և B-ի դեկարտյան արտադրյալը կարգավորված զույգերի բազմություններ, որոնցից առաջինը A-ին էր պատկանում երկրորդը B-ին, այսինքն կստացվի A2, B2, C2, A5, A5, B5 և C5, C5 զույգերից բաղկացած բազմությունը։ C5 զույգերից բաղկացած բազմությունը։ Առանձնացնենք ինչ-որ ալֆա հարաբերություն, որը որոշված էր A-ի և B-ի վրա, նշենք մի անգամ, որ ասելով ալֆա հարաբերություն որոշված A-ի և B-ի վրա, կունենանք A-ի և B-ի դեկարտյան արտադրյալի որևէ ենթաբազմություն։ Ասենք, թե ալֆա հարաբերությունը կառուցենք հետևյալ օրենքով։ Ալֆա հարաբերությունը հավասար էր A2, նույն կազմված է A2, B2, B2, և կարող էր կազմված լինել C5, C5, տարերից կամ կարգավորված զույգերից։ Դիտարկենք F արտապատկերումը, որը համապատասխանություն է ստեղծում մեր ունեցած A և B բազմությունների միջև։ Ենթադրենք F A-ին համապատասխանեստում է երկու թիվը, B-ին ևս համապատասխանեստում է երկու թիվը, C-ին համապատասխանեստում է 5 թիվը։ Ընդ որում այդ փաստը կգրառենք հետևյալ կերպ, եթե F-ը A-ին համապատասխանեստում է երկու թիվը, մենք կարող ենք այն գրառել հետևյալ կերպ, որ F-A-ն հավասար է 2։ Կհասկանանք, որ F-ը A բազմության ատարին համապատասխանեստում է B բազմությունից 2 թիվը։ Եթե նայենք հետևյալ զույգերը A2, B2 և C5 կարգավորված զույգերը պատկանում են մեր կառուցած ալֆա հարաբերությանը, որը որոշված էր A և B բազմության վրա։ Փորձենք դա արտապատկերման ավելի մաթեմատիկական սահմանում։ A և B բազմությունների վրա որոշված ալֆա հարաբերությունը նշենք ևս մի անգամ, որ եթե ասում էինք ունենք ալֆա հարաբերություն որոշված A և B բազմությունների վրա, ապա հասկանում ենք A և B բազմության A անգամ B-ի ինչ-որ ենթաբազմություն։ A և B բազմությունների վրա որոշված ալֆա հարաբերությունը կկոչվի արտապատկերում և կնշանակվի հետևյալ կերպ։ Կկարդանք, ալֆան արտապատկերում է A-ից դեպի B, եթե կամայական X-ը, որը պատկանում է A-ին, կամայական X տար, որը պատկանում է A-ին, գոյություն ունի միակ, գոյություն ունի միակի նշանը, Y-ը, որ պատկանում է B, այնպիսին, որ հետևյալ նշանը նշանակում էր այնպիսին, որ XY-ը, XY-ը պատկանում էր ալֆա։ Նշենք ևս մի անգամ, A և B բազմությունների վրա որոշված ալֆա հարաբերությունը կկոչվի արտապատկերում, եթե կամայական X, որը պատկանում է A-ի համար, գոյություն ունի միակ Y-ը, որ պատկանում է B, այնպիսին, որ XY-ը պատկանում է ալֆա։ Վերադառնանք մեր օրինակին։ Կամայական տար, որը պատկանում է A բազմությանը, գոյություն ունի միակ
տար, որը պատկանում է բեին, եւ տարերը այնպիսին են, որ զույգերը պատկանում են մեր ալֆա հարաբերությանը։ Այս կանոնով կառուցած ալֆա հարաբերությունը կարող ենք անվանել արտապատկերում այս երկու բազմությունների միջև։ Շնորհակալություն, այս դասի համար այսքանը։ Մյուս դասին կծանոթանանք արտապատկերման տեսակներին եւ կսահմանենք որոշակի գործողություններ արտապատկերումների հետ։